King Grigoryan, պոնզամոլիբդենային գործարանում տեղ ունեցողի հետ կապված ինչ տեղեկություններ ունեք, ինչպես կգնահատեք։ Երեք դուք բոլորը տեսաք, թե ինչպես են ոստիկաններն, ինչպես նաև այլ աշխատակիցները զինված դիմակներով ներխուժում պոնզամոլիբդենային կոմբինատ։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ նրանք ի սկզբանե պետք է գնային Սևլիչ, որովհետև այնտեղ են մեր թշնամիները, բայց ճանապարհը խառնել եւ պատահմամբ հայտնվել են այնտեղ։ Մարդկանց պարզապես տերորի են ենթարկում եւ ինչ որ ցուցմունքներ են կորզում, որն իհարկե անհասկանալի է, մարդիկ այս պահին ահուսարսափով են այնտեղ գտնվում։ Իրականում պետության կողմից նման քայլը կարելի է որակել որպես հակապետական, որովհետև նման քայլից հետո որ մի տնտեսվարողը, որ մի արտաքին ներդրողը կցանկանա ներդրումներ կատարել Հայաստանում։ Դա պետք է դիտարկել նաև քաղաքական երանգների ներքո։ Եվ այսօր նախագիծ բերվեց պղնձի հետ կապված, այստեղ դուք ուղիղ կապ տեսնում եք, ինչպես է գնահատում այս նախագիծը, դուք ինքներդ ինչպես քվեարկեցիք։ Ես այստեղ իհարկե ուղիղ կապ տեսնում եմ, բայց տեսեք ինչումն է հարցը։ Այսօր օրակարգում մի քանի հարցեր կան, որոնցից մեկը, այո, հանքարդյունաբերության ոլորտին է վերաբերում եւ ստացվում է ինչ, ասում են, գիտեք, ժողովուրդ ջան, եկեք փողը վերցնենք հանքարդյունաբերողներից եւ տանք ժողովրդին։ Բայց ժողովրդին տալու փոխարեն հաջորդ նախագիծ են բերում, որ падգամավորների այսպես օրապայիկը, հա, լրացուցիչ աշխատավարձը 50,000-ից դարձնենք 250,000։ Այսինքն այդ գումարը, որ վերցնում եք, ի վերջո ժողովրդին է անհրաժեշտ, թե падգամավորներին է անհրաժեշտ։ Ասում են 50,000-ով հնարավոր չէ այս կամ այն ծախսանել։ Իսկ թոշակառուին հնարավոր է ապրել 30,000 դրամով։ Ուսուցիչները կարողանում են իրենց ամենօրյա կյանքն ապահովել այն աշխատավարձով, որ դուք եք հիմա նրանց տալիս։ Իհարկե չեն կարողանում։ Այսինքն այն պարագայում, երբ մենք ունենք սահմանում չկահավորված սահմաններ առհասարակ, բազմաթիվ չլուծված խնդիրներ, այս ֆոնին ինչ է նշանակում մտածել, որ կարելի է եւս 200,000 դրամով ավելացնել ամենօրյա ծախսերը падգամավորներին։ Բայց քաղաքական շարժարիտ տեսնում եք այս նախագծում, ինչ որ ինքը նախարարն ասում է, ինչ որ մեկի դեմ չի կոնկրետ այս նախագիծը բերված։ Ես բնականաբար քաղաքական շարժարիտ այս ամենում տեսնում եմ, որովհետև հենց հիմա է տեղի ունենում, ընտրությունների ընթացքում ամենևին էլ չեն թաքցրել, որ նման ենթատեքստերով են առաջ շարժվելու, հետևաբար կարծում եմ սա ակնհայտ է։ Ես տնտեսագիտական ավելի խորը վերլուծություն այս բանին չեմ կարող անել, բայց քաղաքական ակնհայտ կապ տեսնում եմ, համենայն դեպս նրանց վերջիներիս հայտարարությունները այդ ամենի մասին կարող են փաստել։ Պղնձամոլիբդենային գործարանում տեղի ունեցող իրադարձությունները կապում եք Նիկոլ Փաշինյանին հայտարարության հետ, որ ընդերքը պատկանում է հանրությանը եւ պետք է ազգայնականացնել, այս գործընթացի տրամաբանության մեջ եք տեսնում։ Ես անկեղծ ասած չտեսա որևէ մեկնաբանություն, որ ազգայնացման գործընթացի շրջանակներում կհնչել, առհասարակ բիզնեսմեն, որ այս պահին նախարար է դարձել, ինքն առհասարակ ինչ է կարծում։ Դա լավ ազդակ է միջազգային հանրության ու միջազգային ներդրողներին, երբ դու քո հիմնարկներից մեկը, որ հիմնականում արտաքին ներդրողների կապիտալ է, պատրաստում ես ազգայնացնել։ Սա իհարկե մի փոքր անհասկանալի իրավիճակ է։ Այստեղ քաղաքական ենթատեքստի մասին մենք արդեն խոսեցինք, կարծում եմ կարող ենք առաջ անցնել այլ հարցերի։ Բայց եթե արտաքին կապիտալը ներդրողների այդ դեպքում ինչու են ներքաղաքական ինտրիգներով պայմանավորված այս գործողությունները իրականացվում։ Տեսեք ինչ է կատարվում։ Մտել են կոմբինատ եւ բերման են ենթարկում մարդկանց, ովքեր իրենց քաղաքացիական դիրքորոշումն են հայտնել, օրինակ Հայաստան դաշինքի կամ մեկ այլ ընդդիմադիր դաշինքի սատարելու համար։ Այսինքն բացի նրանից, որ այդ մարդիկ կոմբինատի աշխատողներ են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են նախ եւ առաջ։ Եվ հետևաբար մարդիկ իրավունք ունեն իրենց քաղաքացիական դիրքորոշումն արտահայտելու եւ ընտրություններին էլ համապատասխան քվեները տալու։ Եվ այստեղ ես չեմ հասկանում այս ամբողջ աժոտաժը, դուք հասկանում եք, մարդիկ մտնում են առավոտյան աշխատատեղ եւ տեսնում են, որ զինված կանգնած են դիմակավոր մարդիկ եւ չեն հասկանում այս ամբողջ գործընթացը ինչի մասին է։ Նորից եմ ասում, սա պետության համար ճիշտ քայլ չէ, Ամուլսարի պատմությունից հետո, երբ թիվ 1 հարկատիրոջն էլ նման ռեպրեսիաների են ենթարկում, ես չգիտեմ, այս ծանր տնտեսական պայմաններում հայտնված հետ պատերազմական Հայաստանում որ մի ներդրողը կցանկանա ներդրում կատարել Հայաստանում։ Պատե մանդատի շրջանակներում եք տեսնում, կարելի է որտեղ զգացնել է տալիս այդ ձևով։ Անկեղծ ասած, եւ պողպատե մանդատը, եւ մուրճի կոնցեպտը մի քիչ տարակուսելի է մեղմ ասած, եւ այսօր փաստորեն մենք տեսակ, որ պողպատե մանդատը նրանց անհրաժեշտ էր, որպեսզի իրենց սեփական աշխատավարձը բարձրացնեն, ուրիշ ոչ մի բան, որովհետև եթե իրապես պողպատե մանդատի եւ մուրճի կիրառման անհրաժեշտություն լիներ, դուք հավանաբար լսել եք, թե Ալիևն ինչպիսի հայտարարություններով է հանդես գալիս, որ արդեն անթաքույց հայտարարում է, որ Զանգեզուրը եւ ոչ մի անգամ հայտարարել է, որ Զանգեզուրը պատմական ադրբեջանական հողեր են։
այսինքն արևելյան Զանգեզուրի եւ արևմտյան Զանգեզուրի նոր կոնցեպտներ է առաջ բերում։ Եվ այս ֆոնի վրա պարոնայք եւ տիկնայք Պողպատյան մանդատակիրները կարող էին որևէ արձագանք տալ Ալիևի նման անթաքույց նկարտումներին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ։ Այսինքն այն դեպքում, երբ օկուպացված է Արցախի մի մասը, այս պահին թշնամի երկրի ղեկավարը խոսում է նաև Հայաստանի Հանրապետության օկուպացիայի մասին եւ սրանի պատասխան Պողպատե մանդատը աշխատում է բացառապես Հայաստանի Հանրապետության եւ այս դեպքում նաև Սյունիքի համայնքի ղեկավարների նկատմամբ։ Մենք մինչ այստեղ խոսում ենք արդեն Կենտրոնական ընտրական հանձնաժողովն իր համաձայնությունն է տվել, որպեսզի Արուշ Արուշանյանի նաև կալանավորման, այսինքն ազատեն անձեռնմխելիությունից եւ նա առաջիկայում կկալանավորվի, նույնը վերաբերելու է նաև Սիսիանի համայնքապետին, այսինքն մեծ հաշվով գրեթե բոլոր Սյունիքի համայնքապետերն այս պահին կգտնվեն կալանքի տակ, ձերբակալված են։ Դա ինչ է Տիկին Գրիգորյան այս իշխանություններին, որովհետև ասում էին, որ միայն ընտրությունների համար է սա արվում, համայնքի ղեկավարներին կալանավորում են, ձերբակալում են, որպեսզի ընտրությունների կեղծեն իրենց ուզածով անեն։ Եթե ամեն ինչ ավարտված է, ինչու իշխանությունը նորից գնում այդ քայլին։ Սա պետք է ընկալել որպես անձնական վրեժխնդրություն նախ եւ առաջ։ Եվ գիտեք, ես առանց ավելորդ պաթոսի եմ սա ասում եւ բացառապես մի դիտարկեք այն համատեքստում, որ համայնքապետերն իմ գործընկերներն են, իմ կուսակից ընկերներն են, այլ նաև այն պատճառով, որ համայնքապետերն ամբողջ պատերազմի ժամանակ եղել են առաջնագծում, ավելին օրինակ Գորիս համայնքի ղեկավարն, որ այսօր ձերբակալվում է, 2019 թվականին Գորիսը ճանաչվել է լավագույն համայնք։ Վարչապետը պատերազմի ընթացքում երբ գնացել էր Սյունիք եւ ասել էր եկեք կազմակերպենք Սյունիքի ինքնապաշտպանությունը, այդ բոլոր համայնքապետերը մեկտեղվել էին եւ գնացել էին ապահովելու Սյունիքի անվտանգությունը։ Եվ այդ ամենից հետո նման վերաբերմունք, այսինքն մարդկանց նկատմամբ, ովքեր ոչ միայն խաղաղ պայմաններում իրենց բնակիչների եւ իրենց համայնքի կողքին էին, այլ նաեւ պատերազմում առաջնագծում էին եւ որևէ կերպ չէին պատրաստվում զիջել մինչեւ չեկավ այն լուրը, որ դեկտեմբերի 17-ին հակապետական քայլ է կատարվում եւ մենք պետք է հետ քաշվենք, մարդիկ այնտեղ կանգնած են եւ այս մարդկանց նկատմամբ է իրականացվում այս քաղաքական հետապնդումները, որն անթույլատրելի է։ Այսինքն նախ եւ առաջ սա մանր վրեժխնդրություն էր, որովհետեւ քաղաքապետերն ասում էին, որ մենք հերթական կորուստներն ենք կրելու, հետեւաբար այս իշխանությունները պետք է ուղղակի հրաժարական ներկայացնեն։ Եվ երկրորդը կարծում եմ արժե որ սա նաեւ դիտարկենք Ալիևի հայտարարությունների լույսի ներքո, երբ խոսում է Զանգեզուրը որպես պատմական ադրբեջանական հողեր լինելու մասին, միևնույն ժամանակ գրեթե սինխրոնիզացված մեր իշխանությունները այսպես ասած գլխատում են մեր համայնքները։ Ինչ հույսով, որ այնտեղ տանեն խամաճիկ իրենց ներկայացուցիչներին եւ նրանց միջոցով կատարեն այն քայլերը, որոնք հնարավոր է տեղի ունենան, թե միջանցքային տրամաբանության մեջ, թե նոր զիջումների համատեքստում դուք հավանաբար նաեւ ուշադրությամբ հետևել եք, թե Ռուսաստանի Դաշնության ղեկավարն ինչ սուր եւ զգայուն թեմաների եւ լուծումների մասին էր խոսում, եւ այս ամենը ամբողջ մեկ համատեքստ է։ Ուղղակի ապշելու է, թե ինչպիսի սինխրոնիզացված աշխատանք է տեղի ունենում Ադրբեջանի ղեկավարության հայտարարությունների եւ մեր գործող իշխանությունների քայլերի միջեւ։ Տիկին Գրիգորյան, Սահմանադրական դատարանը գնացել է խորհրդակցության սենյակ որոշում կայացնելու Հայաստան դաշինքը ինչ ակնկալիքներ ունի Սահմանադրական դատարանից, այս 4-5 օր քննվեց հարցը, հիմա արդեն պետք է որոշում ներկայացնի։ Ինչպես Հայաստան դաշինքն, այնպես էլ 3 այլ ուժեր ներկայացրել են իրենց բողոքները, փաստերը, հիմնավորումները եւ սպասենք տեսնենք ինչ արդյունք կլինի։ Ակնկալիքն իհարկե այն է, որ անվավեր կճանաչվեն ընտրությունները եւ նոր ընտրություն կամ երկրորդ փուլ կամ մանդատների վերաբաշխման նոր կարգ կսահմանվի, տեսնենք թե որ ուղղությամբ կշարժվի Սահմանադրական դատարանը։ Դուք տեղեկություն ունեք ինչ են արգրավել, ինչ փաստաթղթեր, ինչ նշանակության պղնձամոլիբդենային ինստիտուտները։ Անկեղծ ասած տեղյակ չեմ թե կոնկրետ ինչ փաստաթղթեր են արգրավել, բայց 3 համացանցում տարածվել է մի լուսանկար, երբ ամբողջ սենյակը, թղթեր, համակարգիչներ ուղղակի գետնին են շպրտված, ես չգիտեմ սա ինչպիսի քննչական գործողություններ են, որ նման բարբարոսական հետևանքներ պետք է ունենան, բայց ես գիտեմ նաև, որ ամենասկզբում նույնիսկ փաստաբանին թույլ չէին տալիս, որպեսզի ներկա լինի քննչական գործողություններին եւ նույնիսկ պաշտպանի, որպես դատապաշտպան ներկա լինի հարցաքննությանը, որը մարդու իրավունքների խախտում էր, ես նաև ակտիվ կապի մեջ էի մարդու իրավունքների պաշտպանի հետ եւ փորձել ենք որևէ կերպ այդ հարցը կարգավորվել նաև տեղում։ Իսկ բերված նախագծի հետ կապված տեղեկություն ունեք քննարկվել հենց տնտեսվարողների հետ պղնձամոլիբդենային։ Որքանով ինձ է հայտնի եւ պարոն Քերոփյանն էլ երեք իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասում է, որ ոչ տնտեսվարող սուբյեկտների հետ նրանք քննարկում չեն ունեցել, միանձնյա կառավարությունը համապատասխան որոշումն է կայացրել եւ ըստ էության Պողպատյան մանդատն, այսպես կոչված Պողպատյան մանդատն ի գործ են դրել։